Pothart, Mika Meirs at Rakani, Edgar Pothart, Musa, Mikael Melkunani, Edgar Pothart, Arachin Arzovans, Najo Angels, and Zrakotan, Rarpe, Kana Karki, Vetsmek, Podvazi, Yerbrot Masi, Paket of Nahatas, Hartum, and Padgama Petke. Պահանջի դերերն պատգամավոր պետք է հարկարից վերաբերվում ցուցաբերի ոչ միայն իր դիմախոսների այլ նաև բոլորային մտած հետ ու մեջ շփվում է ի պաշտոնը երկրորդ մասով հանձնաժողովի հանգեցային եզրակացության որ խախտում չկա եւ կարճեց վարույթը պատգամավոր Միքայել Մելքոնյանը հաստատեց առաջին